Այս իշխանության քաղաքականության արդյունքում Ադրբեջանը արդեն դարձել է Հայաստանում տերուտիրական։ Պատահական չէ, շարք է։ Նույն ձևի ընտրությունների արդյունքները կանխորոշող հայտարարությունները, չընտրեք Նիկոլին, կլինի պատերազմ, Նիկոլ Փաշինյանի սպառնալիքը սեփական ժողովրդին Ադրբեջանով սպառնալու։ Նրանք 30 տարի ջահերով երթ եղել է, 30 տարի էլ այս կամ այն ձևով Թուրքիայի դրոշը այրվել է։ Վերաբերմունք է արտահայտում է։ Երբեք չի եղել արձագանք։ Այսինքն կարող է ինչ-որ թուրքական մամուլում մեկ-երկու արձագանք լինի, բայց երբեք պետական մակարդակով գրեթե ես չեմ հիշում։ Թուրքիայի դեռ չեմ հիշում, Ադրբեջանից ընդհանրապես չի եղել։ Այնքան է տերուտիրական դարձրել Ադրբեջանի, որ Ադրբեջանը իրեն թույլ է տալիս այդ բառապաշարով եւ այդ մակարդակով Հայաստանի դեմ խոսել, Հայաստանի ժողովրդի դեմ ու Հայաստանի ոստիկանությամբ վախեցնել, հայ իշխանավորներից էլ պահանջել, որ պատժեն։